հայկական եւ ոչ միայն հայկական մամուլում մենք կարող ենք արձանագրել, որ մեր հարաբերություններում խնդիրներ չկան եւ անհրաժեշտ է աշխատել, որպեսզի այն պոտենցիալը, տնտեսական պոտենցիալը, որ մենք ունենք, լիարժեք իրականացվի։ Իհարկե այցի արդյունքներով մենք բազմաթիվ նախարարությունների նախարարների հետ զրույցներ կունենանք եւ կլինեն կոնկրետ հանձնարարականներ։ Այս պահին ես ուզում եմ ընդհանեն արձանագրել, որ կառավարությունը պետք է եւ առընթեր մարմինները պետք է լրջորեն աշխատեն, որպեսզի մենք կարողանանք մրգի եւ բանջարեղենի արտահանման ողջ պոտենցիալը լիարժեք օգտագործել, որովհետեւ ըստ էության Ռուսաստանի շուկան դրա կարիքը ունի եւ նաեւ Ռուսաստանում հույս ունեն, որ մենք լիարժեք մատակարարումները կարողանանք իրականացնել, եւ հույս ունեմ, որ նաեւ որոշ կառուցվածքային փոփոխությունները, որոնք կապված են օրենսդրության հետ, որևէ նեգատիվ ազդեցություն չեն ունենա, մասնավորապես սննդի անվտանգության տեսչությունում տեղի ունեցող փոփոխություններ, այսինքն օրենսդրությունից բխող փոփոխությունները կառուցվածքային եւ կարգավիճակային որևէ նեգատիվ ազդեցություն չեն ունենա այս գործընթացի վրա։